Barak zis barekamner. Shat shtapa, uremen vacharguma power dynamics, dinamikner, Vonix bolt u shor 58 mikrofon. Համարյա լրիվ նոր վիճակումը շատ քիչ է օգտագործվել մի քանի անգամ NL-տան պայմաններում։ Պուլտը Bluetooth-ով զապիսանող, դինամիկները Bluetooth-ի հնարավորություն ունեն, մի խոսքով գերազանց վիճակ է իր շնորներով ամեն ինչով։ Գինը 450 000 դրամ, նախորդ ասեմ, որ ասենց գին չկա, պրոստը շատ սրոշնյա դրամար էլի։ Մի խոսքով մանրամասների համար գրեք վիդեոյի ներքևում նշված Facebook-յան հասցեով, սիրտ են տեղադրված է վիդեոյի տակը։ Ու մի խոսքով նորից եմ ասում, շատ շտապը, ոչ մի դեֆեկտ չունի։ Շնորհակալություն ուշադրության համար։